Գյուղատնտեսության աջակցման մարզային կենտրոնների 69 աշխատակիցներին կրճատելու էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատարի որոշման դեմ ակցիաները շարունակվում են։ Ցուցարարները դիմել են մարդու իրավունքների պաշտպանին ու սպասում են պատասխանի։ Մենք ծառայել ենք գյուղացուն ցանկացած խնդրով, որ այսօր այդ կապը ընդհանրապես կառավարություն սահմանամերձ ֆեմերային տնտեսություններ գյուղատնտեսություն սահմանապահող գյուղացի այդ կապը ընդհանրապես դառնա ուզում են կտրեն, անջատեն։ Վերափոխեն կամ վերանայեն կամ ինչ որ բարեփոխումներ անեն, դա ուրիշ հարց է, բայց որ ընդհանրապես փակել խորհրդատվական համակարգը, դա շատ մեծ սխալ է։ Արագածոտնի մարզպետ Դավիթ Գևորգյանը քաղաքացիների հետ հանդիպմանն ասաց, խոսել է Վահան Քերոփյանի հետ, նախարարի պաշտոնակատարի որոշման հետ համակարծիք չէ։ Այո, կարելի է մտածել կրճատման մասին, բայց մենք կարծում ենք, որ այս ծավալներով կրճատումը արդարացված չէ։ Կառավարության մոտ ընթացող Բողոքի Մյուս ակցիան կազմակերպել են կալանավոր Արման Առաքելյանի աջակիցները։ Արմանին Ռուսաստանում դատապարտել են 18 տարվա ազատազրկման ադրբեջանցու սպանության համար։ Դերթապատճառը ադրբեջանցու հարձակումն ու հայհոյանքներն է եղել։ Ըստ աջակիցների, դա ինքնապաշտպանություն է եղել։ Արմանը մեր հարկու պատիվը բարձր պահել է, ոչինչ չասել այդ հիմար թուրքին։ Հիմա էլ թող մեր ղեկավարությունը նայի տենա, ուրիշ երկրներում ազատում են, մեր երկրում էլ ուզում են ավել կալանքը։ Արմանին 1 ամիս առաջ են տեղափոխել Հայաստան, 5 տարի Ռուսաստանում պատիժը կրելուց հետո։ Ընկերները նշում են, Հայաստան տեղափոխելուց հետո պատժամիջոցի մեղմացում չի եղել։ Այս բարոյահոգել լքված վիճակում Արմանը մեզ պետքա դրսում լինի։ Գոնե մասամ դրսում ներսում, չգիտեմ, այտենց օրենքներն իրանք գիտեն, գոնե մի բան անեն, այդ մարդը ընտանիքի հետ շփվի։ Գուրգեն Մարկարյանին կացնահարելու համար Ռամիլ Սաֆարովը հերոսացավ Ադրբեջանում, իսկ Արմանը շարունակում է կալանքի տակ մնալ։ Դժգոհում են ակցիայի մասնակիցները։ Այդա Կարապետյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։